Պատրաստվում ենք միասին, գնում եմ աշխատանքի հիվանդանոցում, հետո հնարավոր է ընկերներիս հետ զբոսնելու։ Մի քանի օր առաջ իմ զգեստապահարանում անկապ տաբատներ էի գտել, ջինսի ու սպիտակ ջինս։ Որոշեցի իրանց նոր կյանք հաղորդել և ստացա այսպիսի կիսաշրջազգեստ ու նույնի սպիտակը։ Տաբատը ունի պիլիձյոլկայից հետո էս տեսքը ու առհասարակ խորհուրդ եմ տալի այս վիդեոյից հետո գնաք ձեր զգեստապահարանը փորփրեք, տեսնեք ինչ հին հագուստ ունեք ու տաք իրանց նոր կյանք։ Սպիտակ շապիկով։ Չեմ հասկանում ինձ դուր է գալիս թե չէ, բայց հիմա պետք է ավելացնենք երկար սպիտակ նասկիներ, նասկիների հետ սև բատիլյոններ։ Ես ամեն դեպքում որոշեցի ավելացնեմ նաև սև գոտի ու հիմա հագնում ենք նաև վրայից քրոջս պիջակը։ Որպես պայուսակ մտածում եմ սա։ Դե ինչ, էս էլ այսօրվա լուքը։ Գնահատեք մեկնաբանություններում։